Ողջույն Տիգրան։ Ողջույն։ Միացյալ Նահանգներ Իսրայել-Իրան պատերազմը դեռ շարունակվում է, նախորդ շաբաթ նաև հարվածներ են հասցվել Նախիջևանին, նախ սկսենք այդ հարցից, թե ինչու դա տեղի ունեցավ, զուտ պատահականություն էր, թե Կարծում եմ սա նախազգուշական ինչ-որ ազդակ էր Իրանի կողմից Ադրբեջանին, որովհետև դեռևս ամռանը տեղի ունեցած այդ 12-օրյա պատերազմի ընթացքում կային վարկածներ, որ Ադրբեջանի տարածքը օգտագործում է Իրանին թիրախավորելու համար եւ մասնավորապես անօդաչու թռչող սարքերի համար է օգտագործում։ Գիտենք, որ Ղարաբաղյան երկրորդ պատերազմի ավարտից հետո մի շարք նոր օդանավակայաններ են կառուցվել հենց Լեռնային Ղարաբաղի եւ հարակից տարածքներում, այդ առումով ամենահետաքրքիրը Լաչինի եւ Քելբաջարի միջանկյալ հատվածում գտնվող այդ օդանավակայանն է եւ նաեւ տարբեր աղբյուրներում հայտնվեցին նկարներ, որոնք ցույց են տալիս, որ վերջին օրերի ընթացքում այդ օդանավակայանը մաքրվել էր ձյունից եւ այլն, այսինքն ինչ որ կասկածներ կային, որ միգուցե օրինակ այդ օդանավակայանը օգտագործվել է Իրանին թիրախավորելու համար, սա ինչպես արդեն նշեցի, նախազգուշական ինչ որ քայլ էր եւ ի հեճուկս այդ շատ բուռն արձագանքի Ադրբեջանի նախագահի կողմից առաջին օրերի ընթացքում, որը բավականին վիրավորական նույնիսկ բառապաշար էր օգտագործել իրանցիների նկատմամբ, ու այստեղ նաեւ հետաքրքիր է, որ օրինակ Ռուսաստանը ժամանակին մարդատար ինքնաթիռ էր խոցել տասնյակ զոհերկային եւ նույնիսկ այն դեպքում նմանատիպ բառապաշար չէր օգտագործել, բառի բուն իմաստով ամենավերջին վիրավորանքներով թիրախավորել էր Իրանի ղեկավարությանը, բայց ակնհայտ է, որ Ադրբեջանը իհարկե որևէ շահագրգռվածություն չունի այս մեծ տարածաշրջանային պատերազմի մեջ ներգրավելու եւ դա անմիջապես մենք արձանագրեցինք, հետագա օրերի ընթացքում արդեն իրավիճակը ավելի կայունացվեց Եվ դրան հետևեցին նաև հայտարարություններ, մասնավորապես Հայտարարությունները դրան հետևեցին մի պարզ պատճառով, որովհետև Ադրբեջանը տարիներ շարունակ, եթե հիշում ես, խոսում էր այն մասին, որ եթե Հայաստանը Ադրբեջանին միջանցք չտրամադրի, նրանք ունեն այդ իրանական այլընտրանքը եւ այդ այլընտրանքի շուրջ աշխատանքները պիտի ավարտվեին հենց մարտ ամսին։ Այսպես կոչված այդ Արազի միջանցքը, որը անցնում է Արաքս գետի ափով եւ որի շրջանակում Ադրբեջանը, եթե չեմ սխալվում, 2 կամուրջ էր կառուցել, արդեն ավարտին է հասցել այդ կամուրջների կառուցումը, որոնք կապում էին մայրցամաքային Ադրբեջանը Իրանի հետ եւ հետագայում հետո պիտի Իրանի տարածքով կապվեն նաեւ Նախիջևանի հետ։ Հիմա այս ողջ հակամարտության պատճառով այդ միջանցքի գործարկման հեռանկարները մշուշոտ են դարձել։ Հիմա չնայած Ադրբեջանն ու Իրանը կարծես թե ինչ որ ընդհանուր լեզու գտել են, հիմա Ադրբեջանը նույնիսկ հումանիտար օգնություն ուղարկեց Իրան, բայց այնուամենայնիվ քանի դեռ այնտեղ ակտիվ գործողություններ են ընթանում, քանի դեռ Իրանը պատերազմական գոտի է համարվում, այդ միջանցքի գործարկման մասին այս փուլում դժվար է խոսել։ Հայաստանը ինչ դերում է այստեղ, հաշվի առնելով իշխանության հանձին Նիկոլ Փաշինյանի հայտարարությունները, որ մենք հենց այսօր էլ պատրաստ ենք այդ ճանապարհը տրամադրել Ադրբեջանին, սա հնարավորություն է մեզ համար այն ճարտարապետությունը խաղաղության, խաղաղաշինական հաշվի առնելով, որ Նիկոլ Փաշինյանն է սովորաբար ներկայացնում։ Դες եթե հիշում ես Ղարաբաղյան երկրորդ պատերազմի ավարտից հետո Հայաստանը մշտապես պնդում էր, որ պատրաստ է հենց հաջորդ օրը բացել սահմանը Ադրբեջանի համար, տրամադրել մի շարք ճանապարհներ, ինչպես երկրի հյուսիսային հատվածում, այնպես էլ հարավային հատվածում Ադրբեջանը մշտապես մերժում էր այդ առաջարկները, որովհետև Ադրբեջանի համար առաջնահերթությունը հենց Մեղրիի հաղորդակցությունն էր, ժամանակին նրանք դա կոչում էին Զանգեզուրի միջանցք, հիմա դա թրիփ է դարձել եւ հիմա շեշտը դրվում է թրիփի վրա։ Ադրբեջանում մշտապես կար ու կա մտավախություն, որ Հայաստանն այնուամենայնիվ հապաղելու է այդ հաղորդակցությունը գործարկելու հարցի հետ կապված, խոսքը թրիփի մասին է, հիմա կարծում եմ եւս որոշակի մտահոգություններ ունեն եւ դա է պատճառը, ինչու նրանք հակված չեն այլ հատվածներում համաձայնել սահմանի բացմանը եւ ճանապարհների գործարկմանը։ Հիմա Հայաստանը կարծես թե փորձում է օգտագործել այս նոր իրավիճակը, Իրանի շուրջ ստեղծված այս ապակայունացումը, որպեսզի Ադրբեջանին հղի այս ազդակը, որ մենք պատրաստ ենք ձեզ ճանապարհ տրամադրել, որպեսզի այս ճգնաժամային իրավիճակում դուք կարողանաք Նախիջևանի հետ կապվել։ Հայաստանի տեսանկյունից սա կարող է արդյունավետ լինել, եթե Ադրբեջանը համաձայնի հենց Հայաստանի օրենսդրությամբ, այսինքն այն պայմանները, որով միշտ Հայաստանը պնդում էր, անցնել այս ճանապարհով, չնայած իհարկե տեխնիկական հարցեր առաջանում են, ինչպես են այդ մեքենաները, բեռները անցնելու Հայաստանի տարածքով, արդյոք
ուղեկցվելու են, չեն ուղեկցվելու այնուամենայնիվ, որովհետև խոսում են խաղաղության մասին, բայց պարզ է, որ հակամարտությունը դեռ ինչ-որ չափով գոյություն ունի առնվազն մարդկանց ուղեղներում եւ այդ առումով այդպիսի խնդիրներ կարող են առաջանալ։ Հիմա այս պահի հետաքրքիր այն առումով, որ եթե նախկինում Հայաստանի կառավարության այս բոլոր առաջարկությունները միանգամից մերժվում էին, նույն այդ խաղաղության խաչմերուկը տեսել ենք, որ շաբաթներ առաջ Իլհամ Ալիևը բավականին արհամարհական տոնով խոսեց խաղաղության խաչմերուկի մասին։ Հիմա Ադրբեջանում հնչում են հրապարակային նույնիսկ հայտարարություններ այն մասին, տարբեր մերձ իշխանական շրջանակների կողմից, որ միգուցե այս տարբերակը հնարավոր է քննարկել, հատկապես եթե Իրանում պատերազմը ձգձգի։ Ես առնվազն արձանագրել եմ երկու հայտնի պրոիշխանական փորձագետների գրառումներն ու հարցազրույցներ այս թեմայով։ Իդեպ այդ տիպի առաջին գրառումը տեղի ունեցավ հենց այդ հարվածից անմիջապես հետո, այսինքն նույնիսկ մինչև այն պահը, երբ Հայաստանը սկսեց հրապարակայինորեն կրկին խոսել այդ մասին։ Այդ առումով կարծում եմ որոշակի հավանականություն կա, որ միգուցե ինչ-որ ժամանակավոր հումանիտար միջանցք կարող է տրամադրվել ադրբեջանական կողմին։ Հիշեցնենք նաև, որ բոլորովին վերջերս ադրբեջանցի փորձագետների խումբ էր ժամանել օրինակ Հայաստան եւ հատել էր Հայաստանի սահմանը, անցել էր այդ սահմանային ստուգումը, այսինքն այդ նախադեպը արդեն իսկ գոյություն ունի, ադրբեջանցիները չեն կարող օգտագործել իրենց այդ ավանդական դարձած փաստարկը, որ ադրբեջանցիները չեն կարող հոգեբանական պատճառներով առերեսվել հայ սահմանապահների հետ։ Այսինքն այս թեման հետաքրքիր թեմա է եւ արժի ուշադրությամբ հետևել դրան։ Այս հարցի մասին հայտարարություններ է արել նաև Նիկոլ Փաշինյանը Եվրախորհրդարանի իր ելույթի ժամանակ, դրան զուգահեռ անդրադարձել է մի շարք այլ թեմաների, որի մասին կուզեի խոսենք, մասնավորապես Եվրոպական միության հետ հարաբերությունները խորացնելու հետ կապված, նշել է, որ լավ կլիներ, որ Վրաստանի հետ էլ լավանար եւ այ հարաբերություններ, որպեսզի ավելի հստակ քայլերով Հայաստանը կարողանար առաջ շարժվել, մի տեսակ ոնց որ Վրաստանի կողմից պատվիրակված ինչ որ հայտարարություններ լինեին, ինչի արդյունքում է սա արվել։ Արդյոք նման քննարկումներ եղել են Վրաստան այցի ժամանակ, թե այլ տրամաբանության մեջ է սա։ Դժվար է ասել քննարկումներ եղել են թե չէ, ինչ որ չափով տրամաբանական հայտարարություն է, որովհետև Հայաստանը միշտ դիտարկել է ԵՄ հետ մերձեցման գործընթացը հենց Վրաստանի հետ տանդեմով եւ նաեւ այդ ելույթում նա նշեց, որ Եվրոինտեգրման վերաբերյալ կայացված այդ որոշումները ընդունված օրենքը դրդված են եղել նաև այն հանգամանքով, որ Վրաստանը ստացել էր տեխնացուի կարգավիճակ ԵՄ անդամակցության։ Շատ հետաքրքիր է, որ այս հայտարարությունը բուռն քննարկումներ են առաջացել հենց Վրաստանում, վրացի ընդդիմադիրները չգիտես ինչու ոգևորվել են այս հայտարարությունից, կարծելով թե նա նկատի ունի, որ պետք է աջակցել հենց Վրաստանի ընդդիմությանը, որ սա ինչ որ Վրաստանի իշխանություններին դեմ ուղղված հայտարարություն, բայց իրականում ակնհայտ է, որ Նիկոլ Փաշինյանը փորձում է բարեխոսել հենց Վրաստանի իշխանությունների համար, որպեսզի Եվրոպական միությունը ավելի մեղմ մոտեցում դրսևորի նրանց նկատմամբ։ Ես կարծում եմ սրանք անիմաստ ջանքեր են, պարզ է, որ այս լուրջ ճգնաժամը, որը գոյություն ունի վրացական երազանքի, Եվրամիության եւ ընդհանրապես Արևմուտքի միջև Նիկոլ Փաշինյանի հայտարարություններով չեն անհետանալու։ Սա պարզապես կարելի է համարել որպես ժեստ, դիվանագիտական ժեստ ուղղված Վրաստանի իշխանություններին։ Մենք գիտենք, որ վերջին շրջանում կան նաև որոշակի խնդիրներ երկկողմ հարաբերություններում, հայկական բեռների հետ կապված խնդիրներ, երևի ավելի շատ այս հայտարարությունը արվել էր, որպեսզի հետագայում օգտագործվի հենց Վրաստանի իշխանությունների հետ փոխհարաբերությունները։ Հայաստանի վարչապետը իր ելույթի ժամանակ խոսել է նաև ներքաղաքական թեմաներից, մասնավորապես պետություն եկեղեցի հարաբերությունների մասին, որքանով է սա տեղին նման ամբիոնից այս տեսակ խնդիրներ քննարկել, թեև հաջորդ օրը լրագրողների հետ զրույցում նշել է, որ ինքը բարձրացնում է այն հարցերը, որոնք շատերին են հետաքրքիր եւ բավականին նպատակահարմար է համարել։ Ինչի համար է սա արվում։ Դες այն հանգամանքը, որ Նիկոլ Փաշինյանը ստիպված է խոսել այս հարցերի մասին Եվրախորհրդարանի ամբիոնից, նշանակում է, որ այս ողջ գործընթացը, որը նա նախաձեռնել էր 1 տարի առաջ, եկեղեցու դեմ իրականացվող գործողությունների բարձրացան, եկեղեցականների թիրախավորումը, եկեղեցու ներքին գործերի միջամտումը այնուամենայնիվ ստացել է ինչ-որ միջազգային արձագանք։ Այդ միջազգային արձագանքը պաշտոնական մակարդակով չի եղել, այսինքն տարբեր պետությունների ղեկավարների կամ միջպետական կազմակերպությունների մակարդակով չի եղել, բայց այնուամենայնիվ կան
կազմակերպություններ, խմբեր, իրավապաշտպան խմբեր, որոնք անդադ բարձրացնում են այս հարցը եւ պարզ է, որ այս հարցով դիմում են նաեւ Եվրախորհրդարանի պատգամավորներին, Եվրոպական միության տարբեր պաշտոնյաներին եւ Փաշինյանը մեծ հաշվով եվրոպացիների համար, Եվրախորհրդարանի ԵՄ համար ճիշտ բառապաշարով փաթեթավորել է այս հակամարտությունը, դիմակայությունը եկեղեցու հետ, այսինքն փորձել է ներկայացնել այս դիմակայությունը այնպիսի երանգներով, որոնք ընկալելի եւ ընդունելի կլինեն եվրոպացիների համար, եւ այստեղ իրականում նոր կարծես թե խոսույթի հետ գործ ունենք, եթե նախկինում եկեղեցուն մեղադրում էին Ռուսաստանի գործակալ լինելու մեջ, չգիտեմ ինչ որ ուխտեր խախտելու մեջ, հիմա փաստորեն եկեղեցին հայտարարում է պատերազմի կուսակցություն եւ երեկվա ճեպազորույցում ավելի բաց տեքստով բացատրեց թե ինչ նկատի ունի նա, երբ խոսում է պատերազմի կուսակցության, ասում է եկեղեցում պատարակների ընթացքում հիշատակում է Արցախի հանրապետությունը։ Սա բավականին անլուրջ մոտեցում է, այսինքն այս համատարած գրաքննության փորձը կառավարության կողմից եւ Փաշինյանի կողմից իհարկե դատապարտված է ձախողման, սա նաեւ լծակ է ստեղծում Ադրբեջանի համար, իդեպ կարող են քննարկել նաեւ ցեղասպանության թանգարանի տնօրենի տեղի ունեցած այդ միջադեպը, բայց սա Ադրբեջանի համար լծակ է ստեղծում, որպեսզի շարունակի միջամտել Հայաստանի ներքին գործերին։ Եթե Հայաստանի վարչապետը հանձն է առնում գրաքննել բոլոր այն ինստիտուտներին, բոլոր այն անհատներին, այդ թվում նաև անկախ ինստիտուտներին, եկեղեցու պարագայում խոսքը գնում է պետության հետ որևէ առնչություն չունեցող ինստիտուտի հետ, այդ գրաքննության կամավոր փորձերը Ադրբեջանին հավելյալ լծակներ են տալիս, նաև այդ գրաքննությունը փորձել տարածել ավելի լայն հասարակական շրջանակների վրա։ Եթե այսօր խոսում է եկեղեցու մասին, որը դարձել է պատերազմի կուսակցություն, քանի որ խոսում է Արցախի հանրապետության մասին, վաղը կարող է դա քաղաքացիական հասարակություն թիրախ դառնալ, լրատվականները կարող են թիրախ դառնալ, ես չեմ բացառում, որ շատ շուտով այդ թվում նաև որոշ քաղաքացիական հասարակության ներկայացուցիչների նախաձեռնությամբ կփորձի այս բառապաշարի նկատմամբ գրաքննությունը մտցել նաև լրատվական դաշտ, որ եթե այդ տեսեք լրատվամիջոց օրինակ օգտագործում է Արցախ բառը կամ եզրույթը, սա կարող է խաթարել խաղաղությունը տարածաշրջանում եւ այլն։ Այդ գրաքննության թեմայով էլ հենց ամփոփենք մեր հարցազրույցը, օրինակը հիշելով Հայոց ցեղասպանության թանգարանի տնօրենի հետ տեղի ունեցած, սա իշխանության ինչ որ քաղաքականություն է, թե էլի արտաքին ճնշման, մասնավորապես Ադրբեջանի կողմից ներկայացված պահանջների իրագործում, որովհետև գիրք նվիրելը կամ Արցախ բառի օգտագործումը որքանով է հակասում կամ ուժեղացնում արտաքին քաղաքականությունը կամ որևէ ուղղություն տալիս Հայաստանի արտաքին քաղաքականությանը։ Այս միջադեպի հետ կապված կարծում եմ մի քանի հարթություն գոյություն ունի։ Առաջին հարթությունը հենց ներքին հարթությունն է, այն մտահոգիչ միտումները, որոնք մենք տեսնում ենք վերջին 1 տարվա ընթացքում եւ արձանագրում ենք։ Ամիսներ առաջ հիշում ես, որ Նիկոլ Փաշինյանը հայտարարեց, որ ես եմ կառավարությունը եւ պաշտոնյային մեծ հաշվով ազատեց աշխատանքին, ով իր անձնական դիրքորոշմանը հակասող կարծիք արտահայտեց, չնայած այդ կարծիքը իրավական առումով հիմնավորված էր։ Սա մտահոգիչ է առաջին հերթին այդ տեսանկյունից եւս, որ Նիկոլ Փաշինյանը մտածում է, որ պետական համակարգում չպիտի լինեն պաշտոնյաներ, որոնք կարող են ինչ-որ հարցով այլ կարծիք ունենալ։ Գրքի նվիրումը ԱՄՆ նախագահի ներկայացնել որպես արտաքին քաղաքականության ակտ ինքնին անլուրջ է։ Այստեղ արձանագրենք նաև, որ խոսքը պատմական գրքի մասին է, խոսքը այն մասին չի, որ օրինակ տեսեք Ղարաբաղյան հակամարտության այս շրջափուլը ինչ-ինչ հատկապես կներես, որ ընդհատում եմ, որ այդ գրքի այդ նվերի մասին որևէ հրապարակային այդ կինը ինքը խոսեց այդ գրքի նվերի Ազատություն ռադիոկայանին, կարծում եմ դա է հենց հիմնական պատճառը, եթե այդ հարցազրույցը չլիներ, դժվար թե ինչ-որ մեկներ իմանար դրա մասին, բայց տես այստեղ կարծում եմ այս մանրուքը կարևոր է, որ խոսքը գրքի մասին է, որը նկարագրում է 1905-ից 1920 թվականը ընկած ժամանակահատվածը, հայ-թաթարական այդ բախումները եւ ինչպես են այդ բախումները ներկայացվել ամերիկյան մամուլում, այսինքն պատմական թեմայով գիրք է։ Հիմա ըստ Նիկոլ Փաշինյանի տրամաբանությամբ Հայաստանի պատմության ինչ որ առանձին դրվագներ միայն պիտի ուսումնասիրվեն կամ եթե խոսքը գնում է նվերներ տալու մասին, այլևս կա հստակ թեմաներ, որոնց վերաբերյալ գրքեր կարելի է օտարերկրյա պաշտոնյաներին նվեր տալ եւ կան թեմաներ, որոնց շուրջ չի կարող, այսինքն այստեղ արձանագրումը նաեւ այն է, որ խոսքը չէր գնում այն մասին, որ ցեղասպանության թանգարանի տնօրենը գիրքեր նվիրվել, որտեղ նշում է, որ Ղարաբաղյան հակամարտությունը պիտի շարունակվի, որ
նույնիսկ վերջին զարգացումների մասին չէ, 100 տարի առաջ տեղի ունեցած զարգացումների մասին է եւ սա իհարկե абսուրդի ոլորտից է, պնդումը թե միայն ես կարող եմ արտաքին քաղաքականություն իրականացնել, նաեւ պնդումն էլ է սխալ, տես պետությունը օբյեկտիվ պատճառներով շատ հաճախ սահմանափակված է լինում ինչ որ տեսակետներ հայտնել, ինչ որ դիրքորոշումներ հայտնել, ինչ որ ցավոտ թեմաների մասին թեկուզ խոսել, Արցախի շուրջ ստեղծված այս ողջ իրավիճակը դրա լավագույն օրինակն է։ Հիմա կառավարությունը որդեգրել է մի քաղաքականություն, որը ընդհանրապես չի խոսում օրինակ արցախցիների իրավունքների մասին, արցախցիների նկատմամբ իրագործված ինչ որ ոճրագործությունների մասին։ Հիմա ըստ այս տրամաբանությամբ որևէ այլ դերակատար Հայաստան դրա մասին չպիտի խոսի, թեկուզ պետությանը կից դերակատար։ Այսինքն սա հերթական անգամ, ինչպես նախորդ դեպքում, երբ խոսում էին գրաքննության մասին, կառավարությունը սեփական կամքով սահմանափակում է իր գործիքակազմը ու նաև հերթական անգամ արձանագրենք, որ այս գործողությունների ֆոնին Ադրբեջանը շարունակում է ակտիվ պահել Արևմտյան Ադրբեջանի խոսույթը, շարունակում է ֆինանսավորել այդ կազմակերպություններին։ Սա իհարկե կարող են ներկայացնել որպես ինչ որ ռացիոնալիզմի հերթական դրսևորում, որ տեսեք պետք է պատրանքների մի կողմ թողենք, խոսենք խաղաղության մասին, գուրգուրենք խաղաղություն, բայց սա ռացիոնալիզմի հետ կապ չունեցող գործընթաց է, սա պարզապես ինքնանվաստացում է, սա կարծում եմ ինչ որ նաև հոգեբանական բարդությունների հետ գործ ունենք, երբ վարչապետը անընդհատ այդ Արցախ բառը փնտրում է ամենտեղ, ցեղասպանության թանգարանում է փնտրում, եկեղեցական պատարակներում է փնտրում, սա կարծում եմ պարադոքսալ իրավիճակ է եւ նաև հանրային բուռն արձագանքը այս որոշմանը իդեպ տարբեր գաղափարական կողմնորոշվածություն ունեցող մարդիկ, տարբեր քաղաքական հայացքներ ունեցող մարդիկ մտահոգություն են հայտնում այս օրերին հենց այդ միջադեպի հետ կապված, սա ցույց է տալիս, որ այնուամենայնիվ հասարակությունը պատրաստ չէ ընդունել այս տիպի պահելաձևը, ինչպես ներքին կառավարման տրամաբանության տեսանկյունից, երբ վարչապետի կամքով պատրաստ են մեծ հաշվով անկախ մարմնի ղեկավարին, որը ունի սեփական խորհուրդը, որը պիտի որոշի հենց ով պիտի լինի թանգարանի տնօրենը իրականացնել, այդ թվում նաև երկրորդ հարթությունը կարծում եմ պատրաստ չի հասարակության մի ստվար զանգված ընդունել այս ինքնախարազանման, ինքնանվաստացման միտումը ռացիոնալիզմի քողի տակ։ Մարդու իրավունքների տեսանկյունից էլ չես կարծում, որ ազնիվ չեն նման սահմանափակումներ դնել տեղահանվածների հետ կապված, մասնավորապես, ինչպես Փաշինյանն է նշում, արցախցի մեր քույրերի ու եղբայրների հետ կապված դնել սահմանափակումներ, ինչ որ բառեր օգտագործելու, չօգտագործելու, ինչ որ իրավունքից խոսել, չխոսելու, հիշողությունից խոսել, չխոսելու հետ կապված։ Բնականաբար, այսինքն այս պահին եւս Հայաստանի պետական համակարգում աշխատում են բազմաթիվ արցախցիներ եւ պարզ է, որ նրանց մեծամասնությունը այս համապակումներին չի հետևելու եւ եթե հանկարծ հաջորդ դրվագով օրինակ ինչ որ արցախցի աշխատանքից ազատվի զույգ ինչ որ անվանումներ օգտագործելու համար, սա իհարկե абսուրդի ժանրից կլինեն։ Ես հիշեցնեմ, որ Հայաստանի Հանրապետությունում այս պահին աշխատում են նաև բարձրաստիճան պաշտոնյաներ, որոնք ծնվել, մեծացել են Արցախում։ Այսինքն սա համաձայն եմ նաև այն առումով, որ արհեստական ինչ որ բաժանումներ է ստեղծում հասարակության մեջ եւ նաև կարող է դրթել մարդկանց եւս ինքնագրաքննության ենթարկվել, ինչը նորմալ չէ իհարկե։ Շնորհակալ եմ Տիգրան։ Ես էլ եմ շնորհակալ։